Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Կարեն Դեմերջանի անվան Երևանի Մետրոպոլիտենի ընկերության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Գևորգ Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք հոբելյանական առիթով ենք այսօր հավաքվել, ինչպես գիտեք, մարտի 7-ին նշվում է Երևանի Մետրոպոլիտենի գործնեության 40-ամյակը։ Այդ առիթով պարոն Ավետիսյանի հետ այսօր կազմակերպված մամուլի ասուլիսին մենք կադրադառնանք ինչպես Մետրոպոլիտենի անցած ուղուն, ձեռքբերումներին, այնպես էլ առաջիկա ծրագրերին։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան, կներկասնեք Մետրոպոլիտենը այս 40 տարիների ընթացքում զարգացման ինչպիսի ճանապարհ է անցել և որոնք եք համարում այս տարիների գլխավոր ձեռքբերումները։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Ուրեմն, ինչ վերաբերում է Մետրոպոլիտենին, ինչպես դուք արդեն նշեցիք, 1981 թվականի մարտի 7-ին գործարկվել է Երևանի Մետրոպոլիտենը, այս տարի նշվում է Մետրոպոլիտենի 40-ամյակը։ Մի փոքր պատմության անդրադարձ անենք, ուրեմն Մետրոպոլիտենի մասով թունելների շինարարության հետ կապված առաջի պայթեցումները իրականացվել են 1972 թվականին։ 5 տարիների ընթացքում ընդհանուր առմամբ կատարվել է 3.9 կիլոմետր թունելների վերանորոգման աշխատանքներ, որը իհարկե ծրագրից որոշակի առումով հետ էր մնացել, բայց ընդհանուր առմամբ նշեմ նաև, որ այդ տարիներին որպես այդպիսի նախագիծ է եղել առագընթաց տրամվայի կառուցման վերաբերյալ, բայց հաշվի առնելով Հայաստանի ղեկավարության ակտիվ ջանքերը, ԽՍՀՄ մինիստրների խորհուրդը որոշում է կայացնում 1977 թվականին, որպեսզի Երևան քաղաքը ունենա մետրոպոլիտեն։ 81 թվականին բարեկամությունից Սասուցի Դավիթ Կայարյան շահագործվող ուղուց սկսած արդեն 83, 85, 87 և 89 թվականներին հաջորդապար շահագործման են հանձնվում գործարանային Շենգավիթ, Գարեգին Նժդեհ, Զորավար Անդանի Կայարյանները։ Այնուհետև 1996 թվականին դեկտեմբերին նաև Չարբախ Կայարյանը։ Երևանի Մետրոպոլիտենը այս պահի դուրությամբ ունի 12.1 կիլոմետր շահագործվող երկարության գիծ, որը բաղկացած է 10 կայարաններից։ Այն ընդհանուր առմամբ, բացի տրանսպորտային փոխադրամիջոց լինելուց, նաև հանդիսանում է որպես ստրատեգիական նշանակության կառույց։ Ինչ վերաբերվում է զարգացման ծրագրերին, նշեմ, որ 2010 թվականի մարտի 10-ին Հայաստանի Հանրապետության և Վերակառուցման զարգացման բանկի, Եվրոպական ներդրումային բանկի միջև կնքված պայմանագրի համաձայն սկիզբ դրվեց Մետրոպոլիտենի վերակառուցման ծրագրերին։ Ծրագրերը ընդհանուր առմամբ բաղկացած են մի քանի փուլերից, առաջի փուլով արդեն իսկ աշխատանքները ավարտվել են, երկրորդ փուլով աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են։ Ինչ են ենթադրում այդ աշխատանքները։ Հիմնականում աշխատանքները առաջի փուլի ժամանակ արդյականացվել են շարժակազմեր, դեպոյի տարածքում ստեղծվել է գնացների լվացման կենտրոն, ստեղծվել է նաև մեքենավարների ուսուցման կենտրոն և նմանատիպ այլ ներդրումներ, իսկ երկրորդ փուլով հիմնականում աշխատանքները վերաբերում են դրենաժային թունելին, որը իրենից ներկայացում է ստորգետնյա ջրերի հեռացման մասով աշխատանքներ։ Ուրեմն, ինչ վերաբերվում է այս տարիներին մեր ունեցած ձեռքբերումներին, նաև կուզենամ նշել երկու կարևոր ձեռքբերումները։ Նախ և առաջ, հավատարի մնալով մեր առջև դրված պահանջներին, արվել է ամեն ինչ, որպեսի կարողանանք հավատարիմ ձևով տեղափոխել մեր ուղևորներին անվտանգ և անխափան ուղևորը փոխադրում կազմակերպել։ Երկրորդ կարևոր ձեռքբերումը կցանկանայի նշել, որ խոսքը վերաբերվում է մեր աշխատակիցների միահամուր և սրտացավ աշխատանքին, որը ևս ձևավորվել է այս տարիների ընթացքում։ Եվ օգտվելով առիթից ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր աշխատակիցներին, որոնց ջանքերի շնորհիվ այսօր Մետրոպոլիտենում մենք ունենք անխափան երթևեկություն և
այն բանի համար, այն ժամանակի համար, որոնք իրենք սրտացավորեն տրամադրում են, անշահախնդրորեն տրամադրում են իրենց աշխատանքին, քանզի նրանք են մետրոպոլիտենի հաջողության վաղվագրավականը և առաջացած խնդիրների պարագայում անհրաժեշտ լուծում տվողները։ Շարժակազմից խոսեցիք, մասամբ իհարկե անդրադարձակ, բայց ունենք այսպիսի ընդհանուր պատկեր, մենք ինչպիսի իրավիճակ ունենք շարժակազմի տեխնիկական անվտանգության հետ կապված։ Այո, ուրեմն ինչ վերաբերում է շարժակազմերին, վագոնային պարկը էլ հավաքականում բաղկացած է 45 վագոններից, այս պահին գլխավոր գծերում աշխատում է 11 շարժակազմեր, բաղկացած 2 և 3 վագոններից, իսկ ինչ վերաբերվում է արդեն Չարբախ Շենգավի տուղե հատվածին, այդ հատվածում ունենք 2-1 վագոնանի շարժակազմեր, որոնք սպասարկում են այդ հատվածը։ Վագոնային պարկը եւս հագեցած է տարատեսակ խնդիրներով ու պրոբլեմներով, որոնք գտնում են մեր ամենօրյա հսկողության տակ, ինչ վերաբերվում է համակարգերին, ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ այն աշխատանքներին, որոնք որ պետք է միանշանակ կատարվեն տարեց տարի, ուրեմն այդ աշխատանքները, ոնց որ ես արդեն նշեցի, գտնում են մեր հսկողության տակ, և այն սարքավորումներն ու համակարգերը, որոնք որ արդեն իրենք իսկ իրենց սպառել են ժամանակի առումով, ֆիզիկապես, բարոյապես, ուղղակի պետք է փոխարինվեն նորերով, որովհետև շատ դեպքերում որպես սարքավորումներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն իսկ արտադրությունից դրանք դուրս են եկել, մեր սպասարկող անձնակազմի համար էլ շատ դեպքերում առաջացնում են մեծ խնդիրներ, բայց այդուհանդերձ նշեմ, որ յուրաքանչյուր շարժակազմ գից դուրս գալուց առաջ մեր հմուտ վարպետների, մասնագետների կողմից ենթարկվում է տեխնիկական զննման։ Քանի որ մարտի 7-ին է հենց հոբելյանական օրը, այդ օրը ինչ-որ միջոցառումներ նախատեսված է, ինչպես եք նշելու։ Ընդհանուր առմամբ ինչ վերաբերում է նշելուն, հաշվի առնելով այսօր երկրում ստեղծված ներքաղաքական վիճակը, չենք պատրաստվում այդպես ճոխ ինչ-որ միջոցառումներ կազմակերպել, բայց չենք էլ կարող մեր ուղևորներին չհիշեցնել, որ մետրոպոլիտենը 40 տարեկան է։ Ինչ վերաբերվում է մշակութային կյանքին, ընդհանուր առմամբ շատ շնորհակալություն հիշեցման կարգով, որ չեք մոռանում այդ առումով, ասեմ, որ մետրոպոլիտենում հաճախ են իրականացվում մշակութային միջոցառումներ, ցուցահանդեսներ, գրքերի շնորհանդեսներ, և ընդհանուր առմամբ այս ֆոնի վրա միանշանակ մեզ մոտ երիտասարդական և հրապարակ կայարաններում ևս կլինեն ցուցահանդեսներ նվիրված մետրոպոլիտենի 40-ամյակին, և ինչու՞ չէ նաև այն աշխատակիցները, որոնք ունեն երկարամյա աշխատանքային փորձ, անպայման կարժանանան ուշադրության ղեկավար անձանց կողմից։ Պարգևատրումներ այսինքն կլինեն։ Կլինեն, իհարկե, մենք քննարկում ունեցել ենք քաղաքապետի հետ, և միանշանակ կլինեն պարգևատրումներ շնորհակալագրերի, պատվոգրերի և մեդալների տեսքով։ Իսկ ցուցահանդեսներ ինչ շեշտադրումներ են ունենալու, այցելուները ինչ են տեսնելու։ Այցելուները միանշանակ կտեսնեն մետրոպոլիտենի շինարարությունից սկսած պատկերներ, մինչև օրերս արտացոլող լուսանկարներ, որոնք կարծում եմ ավելի ծեր քաղաքացիներին, ուղևորներին այլ հետաքրքրություն կառաջացնի, իսկ ավելի երիտասարդներին բնականաբար իրենց մասով։ Եթե կարելի խոսենք նաև մետրոպոլիտենում սերնդափոխության մասին, ինչպես այդ գործընթացը ձեզ մոտ կարգավորվում, որքանով է այսօր գրավիչ ձեզ մոտ աշխատելը երիտասարդների համար։ Սերնդափոխությունը ևս այս պահի դրությամբ մեր լուրջ խնդիրներից մեկն է հանդիսանում, կադրերի խնդիր ունենք, քանի որ այս պահի դրությամբ նշեմ, որ հանրապետությունում առկա չեն ուսումնական հաստատություններ, որտեղ որ կարելի է սովորել այդ մասնագիտությունները, բայց մեր հիմնական շեշտը այս առումով մենք դրել ենք մեր բանիմաց երկարամյա աշխատակիցների վրա, և նրանց միջոցով փորձում ենք առավել երիտասարդ աշխատակիցներին փոխանցել իրենց գիտելիքներն ու փորձը։
ինչ վերաբերվում է, թե ինչքանով է երիտասարդներին գրավում մետրոպոլիտենը, հաշվի առնելով նաև աշխատավարձի չափը, չեմ կարող ինչ-որ թիվ ֆիքսել, բայց հաշվի առնելով վերջին տարիների ստատիստիկան, որոշակի առաջընթաց ունենք. Այսինքն կան երիտասարդներ, որ գալիս են, համալրվում ենք. Մետրոպոլիտենի աշխատանքի կազմակերպումը բարելավելու ուղղությամբ ինչ աշխատանքներ եք նախատեսում? Ես ուսումնասիրում էի ձեր Facebook-յան էջը, այնտեղ քաղաքացիները լուսանկարներ էին հրապարակում ու բարձրաձայնում էին, որ գնացքները ուշան մեն, այդպիսի դեպքեր հաճախ եք ունենում, և եթե այո, ինչերի հետ է կապված? Մետրոպոլիտենի ողջ անձնակազմը փորձում է անել ամեն ինչ աշխատանքները ճիշտ կազմակերպելու համար, հիմքում դնելով իհարկե անվտանգ երթևեկությունը, և այս ամենի հետ կապված, որպեսի մեր ուղևորների համար առավել գրավիչ դառնա մետրոպոլիտենով երթևեկելը։ Ինչ վերաբերվում է դժգոհություններին, նշեմ, որ երթևեկությունը, գնացների երթևեկությունը իրականացվում է երթևեկության գրաֆիկի համաձայն, և գրաֆիկի համաձայն գծում առկա գնացների քանակից կախված արդեն ձևավորվում է գնացների միջև միջակայքը։ Նշեմ, որ այս պահին այդ միջակայքը կազմում է 6.5 րոպե, քանի որ գծում առկա է 7 գնացք։ Առավոտյան և երեկոյան պիկ ժամերին բնականաբար գիծ է դուրս բերվում լրացուցիչ գնացքներ, սանով փորձում ենք համենայն դեպս գիտակցելով արդեն ուղևորոսկի ավելացումը այդ հարցը համարենք փակված, բայց Երևանի մետրոպոլիտենում աշխատանքի ժամանակ, ինչպես նաև աշխարհի մյուս մետրոպոլիտեններում, չի բացառվում, որպեսի շարժակազմերը ունենան անսարքություններ, դա կլինի մեխանիկական կամ էլեկտրական բնույթի, տվյալ դեպքում բնականաբար տեղի է ունենում երթևեկության գրաֆիկի խախտում, այսինքն գնացների միջև միջակայքի ավելացում, որն էլ իր հերթին բերում է ուղևորների դժգոհության։ Բայց նման դեպքերում մենք ոնց որ ասում ձեռքներս ծալած չենք նստում, անմիջապես գնացքային կարգավարը անցնում է իր գործողություններին, անսար գնացքը գծից դուրս է բերվում, տեղը տրվում է նոր գնացք, և վերականգնում ենք նախկին գրաֆիկը։ Պարոն Ավետիսյան, ունեք վերլուծություն, թե համավարակը ինչպիսի ազդեցություն է թողել մետրոպոլիտենի աշխատանքի վրա, որքանով եք տուժել? Այո, իհարկե ունենք, ամեն տարի ամփոփելուց մենք այդ բոլոր թվերին անդրադառնում ենք։ 2020 թվականը, նշեմ, որ իր հետքը թողեց վատ առումով մետրոպոլիտենի բնականոն աշխատանքի վրա, ընդհուպ եղավ այնպես, որ մետրոպոլիտենը իր պատմության ընթացքում առաջին անգամ ապրիլի 1-ից մինչև մայիսի 17-ը դադարեցրեց իր աշխատանքը։ Դե բոլորիս պարզ է արդեն ինչ-ինչ պատճառներով, COVID-19-ի հետ կապված, նշեմ, որ մեզ մոտ խստագույնս հետևում ենք այդ պահանջներին, բոլոր աշխատակիցները և հիմնականում ուղևորներից էլ ենք պահանջում, բայց շատ դեպքերում ուղևորները չեն ենթարկվում այդ պահանջներին, կրում են դիմակներ, բոլոր աշխատասենյակները, ծառայողական և վագոնները համալրված են ախտահանիչ նյութերով, և նշեմ, որ օրվա ավարտին գնացների կանգ առումից հետո ուրեմն բոլոր գնացքները, վագոնները ախտահանվում են մասնագիտացված կառույցի աշխատակիցների կողմից, և այս ֆոնին պատահական չէ, նաև կանադառնամ դրան, որ առողջապահության տեսչական խմբի կողմից վերջին ստուգումների ժամանակ մետրոպոլիտենը միակ կառույցներ, տրանսպորտային միակ փոխադրամիջոցներ, որտեղ այս ուղղությամբ որևէ խախտում չարձանագրվեց։ Իսկ ինչ վերաբերում է թվերին, ուղղակի երկու թիվ կասեմ, հետևությունը կթողնեմ արդեն ձեզ, ուրեմն եթե մենք 2019 թվականին տեղափոխել ենք համարյա 21 միլիոն ուղևոր, 2020 թվականին այդ թիվը կազմել է 11 միլիոն, 50%-ով համարյա կրճատվել է։ Իսկ ներկայում ինչպիսի ուղևորահոսք ունենք, դինամիկան վերականգնվում է թե ոչ? Այս պահի դրությամբ ընդհանուր առմամբ օրեկան տեղափոխում ենք միջինը 50-ից 55 հազար ուղևոր, կարծում եմ, որ հաշվի առնելով նախորդ տարիների հոսքը չի վերաբերվում 20 թվականին, նախորդ տարիների ցուցանիշները դինամիկան փորձում ենք վերականգնել։
Բարնավդիսեն տարիներ շարունակ խոսվում է մետրոպոլիտենի նոր կայարան ունենալու մասին, հեղափոխությունից հետո էլ առարկայական քննարկումներ սկսվեցին, էսկիզներ արվեցին, ներկայում ինչ փուլում են գործընթացներ և ինչ նորություն կա այս ուղղությամբ։ Ինչ վերաբերում է նոր կայարանին, նոր կայարանը լինելու պարագայում լինելու է Աջափնյակ թաղամասում։ Կոնկրետ այդ մասով այս պայմանագրությամբ աշխատանքներ հանձնաժողովային կազմով տարվում են, ուղղակի փակագծերը չեն բացի, որովհետև քննարկման փուլում է գտնվում հարցը, ժամկետներ չեմ կարող նշել։ Այսինքն ընթացքի մեջ է։ Ընթացքի մեջ է։ Աշխատանքներ ամեն դեպքում տարվում են։ Եվ դուք խոսեցիք շարժակազմի թարմացման խնդիրների մասին, բարձրաձայնեցիք և գաղտնիք չէ, որ ամեն դեպքում ֆինանսական ստողությունը իր դերն ունենում է և շատ ժամանակ ձեր ցանկություններն ու հնարավորությունները չեն համապատասխանում։ Տարիներ առաջ տնտեսագետներն առաջարկում են Երևանյան մետրոպոլիտեն հիմնադրամ ստեղծել, որպեսզի ֆինանսական բացերը հնարավոր լինի լրացնել, նման գաղափարներ, միգուցե ոչ սա, բայց այլ ձևաչափով քննարկումներ լինում են։ Միանշանակ ձեր նշած գաղափարը շատ ընդունելի տարբերակ է մետրոպոլիտենի համար, հաշվի առնելով, որ իրոք մետրոպոլիտենում խնդիրները երբևէ չեն ավարտվի, քանի որ այն հանդիսանում է 24 ժամյա աշխատող հիմնարկ, ցանկալի կլիներ, որ լիներ այդպիսի կառույց և ինչպես արդեն դուք նշեցիք, այդ գումարներով կփորձենք որոշակի խնդիրներ մետրոպոլիտենում այնուամենայնիվ լուծել։ Իսկ դա ում նախաձեռնությամբ պիտի արվի, կամ եթե ողջունելի է գաղափարը, որտեղից պետք է սկսվի։ Այս պահին չասեմ, որտեղից պետք է սկսվի, առաջարկություն որպես այդպիսին, մենք փորձենք, ինչ որ տարիներ առաջ նախաձեռնություն որպես այդպիսին եղել է, մենք փորձենք այդ նախաձեռնությունը համապատասխան տեղում նորից բարձրացնել հարցը, եթե լուծում կստանա, շատ ավելի լավ։ Շատ լավ, իսկ կարող եք առանձնացնել որպես կառույցի ղեկավար առաջնահերթությունները, որոնք են, որոնք առաջիկայում կամ այս տարվա ընթացքում ձեր ուշադրության կենտրոնում են լինելու, փորձելու եք այդ ուղղությամբ ակտիվ աշխատել։ Առաջնահերթությունները, ինչպես միշտ մետրոպոլիտենում, հիմնականում վերաբերվում են անվտանգության հարցերին, որոնց լուծման պարագայում միմիայն մենք ապահով կլինենք, որ իրականացնում ենք ուղևորների անխափան ու անվտանգ ուղևորով փոխադրում։ Ներկայացնելու ցանկը, եթե ներկայացնեմ, ինքը անվանացանկով շատ երկար կլինի, բայց վերաբերվում է մի շարք հարցերի, որոնց լուծման պարագայում մենք ամենայն դեպս կիմանանք, որ կազմակերպում ենք անխափան աշխատանք։ Շնորհակալ եմ և մշակութային մասին անդրադառնանք, դուք մասամբ նշեցիք, որ մարտի 7-ին սպասվում են, այդ քաղաքականությունը որտեղ շարունակվելու են, հետագայում ևս և մշակույթը բերելու եք մետրո նորից։ Իհարկե, սա միայն մեկ նպատակ ունի, մեր ուղևորների երթևեկը դարձնել առավել հետաքրքիր, և դա մենք ուսումնասիրում ենք հարցումների միջոցով, Facebook-յան պաշտոնական կայքի միջոցով և ընդհանուր առմամբ մեր քաղաքացիների ուղևորների կողմից դրական արձագանքների ենք արժանանում և հաշվի առնելով իրենց կարծիքները, միանշանակ շարունակելու ենք այդ միջոցառումների ընթացքը, ցանկը և դրա մասով տեղեկատվություն է տրվում, ինչպես արդեն նշեցի, Facebook-յան էջով մեր քաղաքացիների ու ուղևորներին։ Եվ կարող են տեղեկանալ ու… Միանշանակ, կարող են տեղեկանալ, եթե ցանկություն կունենան, նաև կմասնակցեն, իսկ ինչ վերաբերվում է այս տարվա միջոցառումներին, ուրեմն հաշվի առնելով, որ ճիշտ է մետրոպոլիտենի 40-ամյակը նշվելու է մարտի 7-ին, բայց միևնույն ժամանակ մենք տարին ենք համարվում մերը և այդ իսկ պատճառով ամբողջ տարվա ընթացքում այդ ցանկը շարունակվելու է միջոցառումների։ Եվ ցուցահանդեսներ կլինեն, հա՞։ Իհարկե, այս պահին ընդհանուր առմամբ ցանկը չներկայացնեմ, ինչ ենք նախատեսել, բայց թող ինքը որպես այդպիսին
անակնկալ լինի մեր քաղաքացիների ուղևորների համար։ Շնորհակալ եմ, եւ վերջում մի ճշտում էր, վճարման համակարգի հետ կապված փոփոխություն նախատեսում է, թե չէ ժետոնները դեռ մնալու են։ Մեր, այսպես ասած, խոցելի հարցերից մեկն է, իհարկե 2019 թվականին արդեն իսկ նախկին մաշված կոտրված ժետոնները ամբողջությամբ թարմացվեց, փոխարինվեց նորերով, այս պահին այդ մասով դժգոհություններ, բողոքներ չունենք։ Թեպետ ասեմ, որ վճարային համակարգը ինչքան էլ ժամանակին զուգընթաց պետք է փոխարինման ենթարկվի, բայց այսօր մետրոպոլիտեն մտնող ուղևորը քաղաքացին իր մոտ ասոցացվում է, որ ինքը պետք է երթևեկի միմիայն ժետոնով։ Բայց ընդհանուր առմամբ քննարկում լինում է վճարային համակարգի հետ կապված, դրա մասով հետագայում, իհարկե։ Շնորհակալ եմ շատ, հարցերը սպառվեցին, ընդունեք մեր շնորհավորանքները, ես սրտանց մաղթում եմ, որ ինչ-որ մի օր ձեր ցանկություններն ու հնարավորությունները համապատասխանեն իրար, և բոլոր այն ծրագրերը, որ նախատեսել եք, իրականացնեք։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, և օգտվելով առիթից մեկ անգամ ևս ցանկանում եմ շնորհավորել մեր քաղաքացիներին բոլորիս մետրոպոլիտենի 40-ամյակի կապակցությամբ, մաղթելով անվտանգ և անխափան երթևեկություն։ Շնորհակալություն, ավարտենք։